Նախագահական ընտրությունները Ադրբեջանում ընդնանում են անտարբերության եւ աճի մտնոլորթում։ Էսպես են վորակել ընտրական կորցընթացը դիտորդները։ Ընտրությունները ընկալվում են որպես ձևականություն, որն ուղղված է ներկայիս նախագահ Իլհամ Ալիևի երրորդ ժամկետի հաստատմանը։ Իդեպ վերջինս հրաժարվել են նախընտրական միջոցառումներին մասնակցելուց։ Քվարկությունը սկսվել է առավոտյան ժամը 8-ին եւ ավարտվել 19:00-ին։ Զայնի Իրավունքի ունեցել մոտ 5.200.000 մարդ։ Ընտրողները քվարկել են ավելի քան 5500 ընտրատեղամասերի նկան ընտրական հանձնաժողովի տեղեկացում՝ ժամը 17:00-ի տվյալներով ընտրություններին մասնակցել է ընտրողների 67%-ը։ Exit poll-ի նախնական տվյալներով ընտրություններում ավելի քան 82% ձայներով հաղթել է Իլհամ Ալիևը որ դար ալիևի མ་հից հետո 2003 թվականին գալավ իշխանության իլհամ ալիևը կարողացել է մարել հասարակական դժգոհությունը նաֆթադոլարների հոսքի շնորհիվ սակայն ընդդիմախոսները մշտապես նշում են երկրում անկախ լրատայությունների եւ ընդդիմության ճնշման մասին ակվում BBC-ի թղթակիցը պատմել է որ ականատեսների խոսքով ինտերական հանձնաժողովի անդամները ծերերին ցույց են տալիս թե ինչպես պետք է քվեարկել եւ ավելացնում են ցուսակում չգրանցված ընտրողների բարբերականի համաձայն ընդդիմությունը հայտարարել է բազմաթիվ ընտրախախտումների sanut vorum yerevume te inchpes en lotsnvum kviathertiknere Sofi Yegesaryan shamlaratvakan